Շնորհակալ եմ, Թելակ Ֆարադյան իրականում եմ լրատվական կայք, պարոն Փամբուխչյան, մեկնաբանվեց, որ աղը այս տարի շատ է լցվել, ինչով պայմանավորված էլ, փոստեր են առաջացել, առաջի տարիներ, որ քաղաքապետարանը աղեր օգտագործում ընդհանրապես ձմեռային ամիսներին, ինչու նախկինում նման ծավալի փոստեր չէր առաջանում Երևանում, ընդդիմադիրներն ի դեպ արձանագրել էին, որ Տիգրան Ավինյանի տան շրջակայքը, փողոցը ընդհանրապես փոստ չէր, այնտեղ աղաղված չի եղել, ձնամաքրման աշխատանքներ չի իրականացվել եւ այնուամենայնիվ անպատասխանատու վարկագծի համար լինելու են մեղավորներ, պատժվողներ, ինչպես է դրսևորվելու ի վերջո մարդիկ, վարորդներ այս պարագայում բազմաթիվ վնասներ են կրել, ով է փոխհատուցելու այդ ամենը եւ թեմայից դուրս, եթե կարելի է մեկ ճշգրտող հարց, մի շարք կառույցներ պետական բավականին բարձր պարգևավճարներ էին ստացել անցնող տարեվերջին Երևանի քաղաքապետարանում ինչպես են բաշխել գումարները, որքան պարգևավճար է ստացել Տիգրան Ավինյանը, նրա տեղակալները, այսինքն դուք եւ մյուս տեղակալը, շնորհակալ եմ։ Շնորհակալություն հարցի համար։ Տեսեք, պարոն Ֆարադյան, այս նախորդ տարի 2025 թվականին համեմատած 24 թվականի 2.5 անգամ ավել աղավազով մշակում է եղել, քանի որ դա պայմանավորված է եղել առատյան հետևանքով եւ այս տարի կարելի է նշել, որ վերջին 10 տարիների ընթացքում 25 թվականին կներեք եղել է աննախադեպ ձյանքանակ եւ բնականաբար ծավալը եթե 24 թվականին եղել է մոտ 5000 տոննա, 2025 թվականին եղել է 12000 տոննա, այսինքն 2.5 անգամ ավել, դա միանշանակ ազդել է ձեր նշած փոսերի գոյացման վրա, ինչ վերաբերվում է թե ինչու է այդպես լինում, մի շարք պատճառներ կան, ես ուզում եմ հատուկ շեշտադրում կատարել, որ մեր այն փողոցներում, որտեղ որ մենք 24-25 թվականներին իրականացրել ենք միջին նորոգում եւ կամ փոսալցման աշխատանքներ, այդ հատվածներում գրեթե չկան փոսեր, այսինքն նույն աղու ավազը լցվել է նույն քանակի եւ առանց տարբերակելու թե ում տան դիմացն է եւ ում փողոցն է, նույնաչափ աղի մեքենան չի նայում թե սա այսինչ մարդու բնակարանն է կամ տունը։ Նույն աղու ավազը լցվել է, այդտեղ պայմանավորված է նրանով, թե երբ ենք մենք այդտեղ իրականացրել փոսալցման աշխատանքներ կամ միջին նորոգման աշխատանքներ, այսինքն որքան թարմ է եղել միջին նորոգումը կամ փոսալցումը, այդ հատվածներում կամ գրեթե չկան փոսեր կամ չկան առհասարակ։ Ես դες կարող եմ մեջբերել մի քանի փողոցներ, ես նույնիսկ գրառում էի կատարել, որ նախորդ տարի մենք իրականացրել ենք Վաղարշան փողոցում, Էրեբունի փողոցում, Գայի պողոտայում, բացառությամբ մի դեպքի Գայի պողոտայի, ես դա նույնպես կմեկնաբանեմ, դա ուղղակի սողացող հող է եղել եւ այդ հատվածում շինարարը երաշիքի մեջ է, շինարարը պարտավոր է այդ հատվածում ոչ միայն փոսալցում իրականացնել, այլ ամբողջությամբ այդ տվյալ հատվածում միջին նորոգում պետք է իրականացնի։ Եվ բազմաթիվ մենք մոտ 200,000 քառակուսի մետր իրականացրել ենք փոսային լցման աշխատանքներ եւ կարող եք դուք ինքներդ շրջել կամ միասին շրջենք եւ կտեսնենք, որ այդ հատվածներում չկան որևէ խնդիրներ, ինչ վերաբերվում է աշխատավարձերին, այսպես չեմ կարող ասել, կարող եք հարցում ուղարկել, դա հրապարակային է, նաեւ մենք հայտարարագրում ենք, դա ձեզ բանավոր գրավոր կպատասխանենք, շնորհակալություն։ Որն է պատասխանատու վարկագիծը, որ ձյուն է եկել եւ աղ ենք լցրել եւ փոսեր են գոյացել, այսինքն կամ պետքա ձյունը չմաքրվել կամ ես ուզում եմ հասկանալ որն է դրա պատասխանատվությունը։ Եթե ընդհանուր առմամբ վարորդներ կրել են վնասներ, բնական մեթոդ, բնական, այսինքն ստեղծված բնական իրավիճակով պայմանավորված տեղի եղել են փոսեր եւ նման ընդհանրակարգ ցավոք սրտի քաղաքապետարանը չունի։ Փոխհատուցման շնորհակալություն։